համասանական ջայլության օրերին կար մի այսպիսի զավեշտական դասընթաց՝ դիալեկտիկ մատերիալիզմ, կրճատված դիամատ։ Այն ուսուցանում էր աշխարհը ընկալել մարքսիզմ-լենինիզմի լույսի ներքո։ Ձմռանցուրտ ամիսներին դասերից փախչելու տեղ չէր մնում, և տարապյա ուսանողները հորինեցին այսպիսի մի ոտանավոր. Դուրսը ցուրտ ու դիամատ, ներսը մարքսիզմ դիամատ։ Չկա արդեն մարքսիզմ դիամատը, Լենինի արձանն էլ հանեցին վաղուց, իսկ ինչ մնաց դատարկ տեղում։ Միայն չասեք, թե Գարեգին նժդեհը։ Երրորդ մասում կանգնած արձանը իրականում բոլշևիկ Լենինի Սուրեն Սպանդարյանի արձանն է, որը հանրապետականները փող տնտեսելու նպատակով ուղղակի վերանվանեցին Գարեգին նժդեհ։ Նույն դատարկությունն է տիրում նաև այսօրվա Տիզբոնում, Մոսկվայում, ավելի ճիշտ տիրում էր մինչև վերջերս։ Այժմ Մարքսի ու Լենինի հավերժ ու հաղթական ուսմունքը Կրեմլում կարծես թե գտել է իր արժանի փոխարինողը։ Եվ դա բոլորովին էլ աստվածաշունչը չէ, ոչ էլ երկրի սահմանադրությունը։ Որքան էլ զարմանալի թվա, Ռուսաստանի նախագահ Պուտինի կողմից ամենահաճախ մեջբերվող և հետևաբար նրա համար առավել հեղինակավոր աղբյուր են հանդիսանում սովետական հռչակավոր կինոբեմադրիչ Լեոնիդ Գայդայի ֆիլմերը։ От мертвого осла уши. Получишь у Пушкина. До свидания, дефективный. Ты Поталовский район, Псковская область. От мертвого осла уши, а не Поталовский район. Օրինակ, Ռուսաստանի ողջ արտաքին քաղաքականությունը, հատկապես Հայաստանի կամ Ուկրաինայի հանդեպ, կատարյալ և սպառիչ կերպով արտացոլում է ադամանդե ձեռքը Գայդայի կատակերգության հետևյալ դրվագը. Распространите среди жильцов нашего ЖЭКа. А если не будут брать, отключим газ. Պարզ է, որ ամեն ինչում Տիզբոնին հետևող պաշտոնական Երևանը չէր կարող անտեսել սույն փիլիսոփայական զեղումը և ռուսական 102-րդ ռազմաբազայի պահեստապետի պաշտոնակատար Սերժ Սարգսյանը առաջինը անցավ սույն ամբռնազբոս ոճին, արտագաղթից դեռևս մնացած ազգաբնակչության հետ իր անմիջական շփումներում։ Շանսը որն էիմ, շանսը 100-ից 90 խփեմ, 70-ի 70 թե 60, էտա, ինչքան ուզես այնքան խփենք։ Լաշ ոսլայ։ $330. Согласен. Каждому. Согласен. С Богом. Նրան անմիջապես հետևեց վարչապետ Սարգսյան Տիգրանը, որն այսօր հստակորեն իրականացնում է Հայաստանում Գայդայի մեկ այլ կատակերգություն. Իլֆի ու Պետրովի հերոս, մեծ ընկոմբինատոր Օստապ Բենդերի գործառույթը, կոտոշ և սմբակ օֆշորային գրասենյակի ոճով։ Слушайте, вам нужен председатель. Какой председатель? Официальный, глава учреждения. Я сам глава. Значит, вы собираетесь отсиживать сами? Так бы сразу и сказали. Зачем ты вы мне морочите голову уже целых 2 часа? Я фунт, я всю жизнь сидел за других. Такая моя профессия, страдать за других. Не волнуйтесь, дедушка. Так вы подставное лицо? Да, я зиц-председатель фунт. Я всегда сидел. Садитесь. Я сидел при Александре II освободителе. Я сидел при Александре III миротворце. Я сидел при Николае II кровавом. При Керенском я тоже сидел. Вот при военном коммунизме я не сидел. Не было работы. Но зато как я сидел при НЭПе. Ой-ой-ой, ну как я сидел при НЭПе. Մինչդեռ որոշ գործակատարներ կրում են իրենց խորհրդանշական պատիժները, սպասելով մոտակա համաներմանը, ինչպես բենզինի գող, ոստիկանության գնդապետ Օհանյանը։ Ոչ, կներեք, նրան արդեն արդարացրել են, և նա այժմ վերականգնվում է Դուբայում, նորանոր աշխատանքային սխրանքների համար։ Եվ ուրեմն, մինչդեռ մանր մունր կամակատարները ձուկ են որսում պխտոր ջրում, մեր Օստապ Բենդերը արդեն երգում է. И с моим баблом случился облом. Хотят забрать мое бабло, а там такое бабло, что у вас треснет. Я украл миллион. Он честно украл, он не нарушил закон. Мой лям на Кипре должен лежать.
մենք փորձեցինք հիշենք նրանց ոչ-ոչ կներեք սա ֆոտոշ եւ սմբակ ՀՀ պետական ոչ առևտրային կազմակերպության մեկ այլ օպերացիա է, որին մենք դեռ կանդրադառնանք։ Իսկ օֆշորային սկանդալներից բորբոքված ու հոգնած Սերժ եւ Տիգրան Սարգսյանների շախմատային թիմը որոշեց Կիպրոսից Հայաստանի տարածք տեղափոխել իր թուրքական գամբիտը։ А куда же она девалась? Вы ее выиграли? Выиграл. На каком ходу? На 15-м. Что вы мне морочите голову с вашей ладьей? Сдаетесь, так и говорите. Товарищи, у меня все ходы записаны. Контора пишет. Это возмутительно! Отдайте мою ладью! Այսպես սկսվեց պարտադիր կուտակային հիմնադրամ կամ կրճատ կենսաթոշակ օպերացիա։ Հայաստանի բնակչությունը դեռ չի մոռացել, թե ինչպես էին 15-20 տարի առաջ փուչիկների պես պայթում ու հոդս ծնդում բազմաթիվ մասնավոր բանկերը, որոնց մենք պետք է փոխանցենք, այն էլ պարտադիր մեր աշխատավարձերի մի մասը։ Ведь кражи не будет. Все уже украдено до нас. Все уже украдено до нас. Это же сущие пустяки. Ռուսներն ասում են, ինչպիսին հովիվներն են, այնպիսին էլ հոտն է։ Ամերիկացիներն էլ ասում են, ամեն մի ազգ արժանի է իր իշխանությանը։ Սակայն մենք հաստատ արժանի ենք ավելին։ Մենք արդեն դուրս ենք գալիս փողոցներ բողոքելու։ Իսկ թուրքահպատակ հոր զավակի, ինչպես ինքն էր իրեն ներկայացնում Օստապ Իբրահիմի Բերտա Մարիա Բենդերբեյը, թող սովորի մի նոր երգ ռուսական շանսոնի հին ու հավերժ երգացանկից. Постой, паровоз, не стучите колеса, кондуктор, нажми на тормоза. Я к маменьке родной с последним приветом спешу показаться на глаза. Ով է ասել, որ Հայաստան աղքատ երկիր է, թքեք այդ սուտասանի կեղծավոր աչքերին, մենք ավելի հարուստ ենք, քան նավթով լի Իրաք, Նալժիրն ու Լիբիան, մենք ավելի վճարունակ ենք, քան բրինձի արտահանման առաջատար Վիետնամն ու Լաոսը, մենք ավելի թասիբով ենք, քան շաքարի ու նիկելի շտեմարյան Կուբան։ Համենայն դեպս այդ բոլոր երկրները պարտքեր ունեին Ռուսաստանի առջև, իսկ մենք այլևս ոչ մի պարտք ու պահանջ ռուսների հետ չունենք։ Այսինքն նրանք էլ հիմա չունեն, քանի որ նրանց բազմամիլիարդանոց պարտքերը Ռուսաստանը ներել է, ջրել, մարել ու մոռացել է։ Իսկ ահա մեր պարտքը ուզել է եւ դրա դիմաց ստացել է հայկական տնտեսության եւ արդյունաբերության հիմքն ու առանցքը հանդիսացող Մարս, Սիրիուս գործարանները, Նայրիտն ու Կանազը, Հրազդանմաշն ու Հրազդանի ջեկի ամենամեծ էներգաբլոկը, մեր ողջ գազամուղները, ներառյալ Իրանից եկող խովակաշարը։ Ու, ներսը զախբար, բարև, բարև Նիկոլսա։ Ինդորես, աղեկես։ Է, աղեկ ենք, շնորհակալ ենք, աղեկ ենք։ Միս պիդարվես։ Չէ, ասկի գասնի, իսի անգամը մտնեմ դեսնեմ ինչ։ Գավնիս տոխը։ Աղեկ է, վնաս չունի։ Է, գավնիսն է դար։ Այո, բայց ես… Դար, ներսը զախբար, դար, դուրսա տոխը, Միսակ, դուր թող դար։ Բահ, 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 գիտես ինչ թոք է։ Բերնեամով ուտեք։ Դարներս է զախբար, թող բզդիկները այսօր տժվժի գուտեն։ Շատ շնորհակալ եմ Նիկոլսա, Աստված տունդ, զավակներդ պահեք։ Պաստորեն, մեր կանանց երեխաներից ու մեկ էլ գերեզմաններից զատ, համարյա ամեն ինչ Հայաստանում փոխանցվել է մեր ռազմավարական մեծահոգի ու բարերար, բարեկամ ու դաշնակից Ռուսաստանին։ Պարտքերն իհարկե պետք է վերադարձնել, անգամ եթե դա խաղակարտի կամ ասենք կազինոյի պարտքն է։ Անհասկանալի է միայն երկու բան։ Առաջինը, ինչու մի քանի գողերի բարոյական պարտքը պետք է վճարի ողջ ազգը, ու երկրորդը, ինչու է Հայաստանի ունեցվածքը գնահատված այդքան էժան։
Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք հաստոցներն ու սարքերը վաճառվում էին Ռուսաստանին ու Պարսկաստանին գրեթե մետաղի ջարդոնի գնով։ Ռոբերտ Քոչարյանի օրոք գործարաններն ու խողովակաշարերը փոխանցվեցին նույն Ռուսաստանին ընդամենը 100 միլիոն դոլարի պարտքի դիմաց։ Իսկ Սերժ Սարգսյանի օրոք, ինչպես պարզվում է, գազամուղի ազգային բաժնեմասն ու էներգետիկայի զարգացման մենաշնորը գնահատվեց նրա իսկ կողմից կեղծված ընտրությունների ընտրակաշարքների գնով 150 միլիոն դոլար։ Նիկոլոս Աղան, ես ես ախպեր ասուրկի ուրասակ միաս։ Մսաբաճար Նիկով անդի պեծա։ Ես ամիսը արին ներս ախպարի համարալ, ներս ես ախպար, ինդորը կարնի։ Պրիմա, ախորժակով ուտես ես ախպար։ Նիկոլոս Աղան պարությունել չմորնա զարգավ։ Այս տոքերեն։ Դժվժիկ, դժվժիկ, սկանչելի գերագորգ պատրաստ։ Ավ, ավրիսը սեպևենդի, իմ ասան սայտ չեր։ Սագայն այկ կդժվժիկ պատրաստելու համար, թոքը պետք է։ Թոքը մանր, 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 ավրիս, ավրիս Նիկողոս աղա, թոքը մանր, մանր, մանր պետք է տրվի։ Կրակը Սոխը պարակ, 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 պարակ։ Այսինքն մեզ թալանելու, երկրից արտաքսելու, ձերբակալելու ու արհամարելու արտոնության համար Հայաստանի իշխանությունները վճարեցին մեր իսկ գրպանից։ Մենք ենք վճարել մեր ստրկության գինը, որ էլի ստրուկ մնանք։ Իսկ ստրկատերերին հովանավորող Ռուսաստանը գնահատեց մեր ստրկության գինը ընդամենը 100 պլյուս 150, 250 միլիոն դոլար։ Կամ այլ կերպ ասած, վերջին 13 տարվա ընթացքում ուրիշ երկրներին ներված պարտքի շուրջ 0.25%-ը։ Համոզվեք ինքներդ։ Ուրեմն, 2000 թվականին Ռուսաստանը ներել է 10 միլիարդ դոլարի պարտքը Վիետնամին, 2001 թվականին 4 միլիարդ դոլար Եթովպիային, 2003 թվականին 11 միլիարդ Մոնղոլիային, 2005 թվականին 10 միլիարդ դոլար Սիրիային, 2006 թվական 4 միլիարդ դոլար Ալժիրին, 2007 թվական 11 միլիարդ Աֆղանստանին, 2008 թվական 8 միլիարդ Իրաքին, 2008 թվական 4.5 միլիարդ Լիբիային, 2013 թվական 29 միլիարդ Կուբային։ Ընդհանուր առմամբ 92 միլիարդ դոլար 13 տարում։ Կրկնենք, Հայաստանը վճարեց իր պարտքը 250 միլիոն։ Ինչպես ասում էր Քրիստոսը, կեսարինը կեսարին, Աստծունը Աստծուն։ Սանքիչմը գլուխը սկցավի։ Հարգավ, անոթի մնացիր, կեսորին բանունալ չկերար։ Քո բաժին դժվժիկը պահած եմ, ուզես։ Դժվժիկ։ Բե ջանում գպավե բե, ներսը դժվժիկ, դուրսը դժվժիկ, պավագանը, համեկը։ Ես իմ իզնիցա կախված, մեկա ոչ մի բան չի փոխվելու, նախախորդարանը այդ հարթակն է, այդ մարդկանց համախմբվածության տեղն է, կամավոր, որտեղ այդ բոլոր հարցերի պատասխանն են տալիս և տալու են, և գործով, ոչ թե խոսքով։ Մենք չենք խոսում, մենք գործ ենք անելու, և այնպիսի գործ, որը սերունդներն են վայրելու։ Մովսես Գորգիսյան ասում է գեցեն Հայաստանը, որը վաղն է գալու, այդ Հայաստանը ծնվում է այսօր, միասին ենք ծնում նախախորդարանի հարթակում։ Սիրելի ժողովուրդ, մենք պետություն չունենք, սա հակամարտկային համակարգ է։ Նրա քաղաքական վերնախավի և ծախու առաջնորդները ծառայում են հանցավոր վարչախմբի և նրա օտարդերերի շահերին։ Նախախորհրդարան, քանի որ այլընտրանքային ընտրությունները Հայաստանի ապագան են, նախախորհրդարան, քանի որ այն ազնիվ նպատակների ծառայության Հայաստանի քաղաքացուն ծառայելու դուրս եկած մտավորականների խումբ է։ Ես ընտրում եմ նախախորհրդարան, քանի որ ես ունեմ երկու թոռնիկ,
Եվ ուզում եմ, որ իմ թորնիկները անպայման ապրեն իմ երազած երկրում։ Սիրելի ժողովուրդ, մեր երկիրը օտարին հանձնող և օտարի ուժով կանգուն մնացող այս համակարգը ուժեղ է թվում, որովհետև մինչ օրս մենք բոլորս խապված ենք եղել և սին հույսեր ենք փայփայել, հույս ունենալով, որ մի օր նրանք ուշքի կգան։ Այսօր արդեն մեր աչքերը բացվել են և մենք վստահաբար ասում ենք, որ սա օտար ու թշնամի համակարգ է, սա օտար ու թշնամի իշխանություն է։ Գիտակցենք այս ճշմարտությունը ու համախմբվենք, համախմբվենք ու պայքարենք, պայքարենք ու ստեղծենք մեր սեփական կառավարման համակարգը, մեր խորհրդարանը, որտեղ գլխավոր ձայնը կխլացնի բոլոր մյուս ձայները։ Այդ ձայնը ժողովրդի ձայնն է։ Սիրելի ժողովուրդ, նախախորհրդարանը կոչ է անում ձեզ կազմակերպվել, ստեղծել համազգային դիմադրության շարժում, արհամարել գործող պետական մարմիններին, պայքարել դրանց ապազգային և ապօրինի քայլերի դեմ, ձևավորել ապագա Հայաստանի հիմնադիր խորհրդարանը, ճանաչել ու լիազորել միայն նրան և անհաղթահարելի ուժ դառնալով հերացնել հանցավոր վարչախմբին ու ստեղծել նոր որակի հայկական պետություն։ Ազգերն իրենց պատմության շրջադարձային փուլերում պարտավոր են իմաստավորել անցյալը և ներկան, կանխատեսել ապագան ու շարժվել առաջ։ Մեր պատմության վերջին 100-150 տարիների ընթացքում այդպիսի մի քանի փուլ ենք ունեցել, սակայն ունենալով հանճարեղ մեծություններ կյանքի տարբեր բնագավառներում, ցավոք սրտի մենք չենք կարողացել այդ հարցը լուծել մեզ համար և հայտնվել ենք նորոգվող աշխարհի փլատակների տակ ամեն անգամ։ Այդ պատճառով առաջին հանրապետությունը ունեցավ ընդամենը 2.5 տարվա կյանք, իսկ ներկայիս հանրապետությունը իր վերջին տրամաբանական ավարտի վերջին փուլն է ապրում։ Այդ պատճառով մենք պարտավոր ենք ինքնակազմակերպվել և համախմբելով մեր ներուժը գտնել լուծումներ, պատասխանել այդ հավերժական հարցերին, ով ենք մենք, որտեղից են գալիս, ուր են գնում և ինչպես պիտի գնանք։ Եվ նախախորհրդարանը այդ ինքնակազմակերպման մեկնարկն ու գործիքն ապահովող մի հարթակ է, որտեղ պետք է հավաքվի հայության ակտիվության և մասնագիտական կադրային ներուժը ու գտնի մեր հարցերի լուծման բանալին։ Ժողովուրդ, ոչ մի կուսակցություն կամ փրկիչ առաջնորդ չի կարող ազատագրել մեր հայրենիքը ներքին թշնամուց և նրա օտար տերերից։ Դա ամբողջ ժողովրդի գործն է։ Այսօր հասել է ազգային ազատագրական պայքարի ժամը և մենք պարտավոր ենք ոտքի ելնել։ Սիրելի ժողովուրդ, նախախորհրդարանը կոչ է անում կազմակերպվել, ստեղծել համազգային դիմադրության շարժում, արհամարել գործող պետական մարմիններին, պայքարել դրանց ապազգային և ապօրինի քայլերի դեմ, ձևավորել ապագա Հայաստանի հիմնադիր խորհրդարանը, ճանաչել ու լիազորել միայն նրան և անհաղթահարելի ուժ դառնալով հերացնել հանցավոր վարչախմբին ու ստեղծել հայկական պետություն։ Նախախորհրդարանը կուսակցություն չէ, այլ ազգային քաղաքական նախաձեռնություն։ Նախախորհրդարանի միակ նպատակը հանցավոր վարչախմբի հերացման և նոր Հայաստանի կառուցման գործի նախապատրաստումն է։ Վաղուց ժամանակն էր այս մերժված, պտած և պտեցնող համագարկի այլընտրանք հանդիսացող նոր համագարկի ռազմավարական հայեցակարգ և ձեռագիր ներկայացնել մենք մեզ համար և մեր ժողովրդին, և վաղուց ժամանակն էր այս թագարդ հանդիսացող քաղաքական համագարկի, փոփոխությունները արգելակող քաղաքական համագարկի անդրանք ներկայացնել։ Նախախորհրդարանը հենց այս երկու անհրաժեշտությունները լրացնող կառույցն է, որը ապահովելու է ծրագիրը և մեխանիզմը քաղաքական փոփոխությունների։
Ազատասեր հայ ժողովուրդը չի կարող հանդուժել այս հանցավոր համակարգին, ենթարկվել նրա խաղի կանոններին և մասնակցել նրա կեղծ ընտրություններին։ Ժողովուրդն է երկրի դերը։ Ուստի ժողովուրդը պետք է սահմանի իր կանոնները, կազմակերպի իր ընտրությունները և ստեղծի ազգային կառավարման համակարգ։ Կարծում եմ կարող ենք ասել, սա վճռական մարդկանց մի խումբ է, որ վճռական են ոչ միայն իրենք իրենց նվիրել մեր երկրում, մեր Հայաստանում ստեղծված կացության փոփոխությանը, դրական փոփոխությանը, այլև այդ փոփոխությունը իրականացնել լուրջ և փորձագիտական, և վերլուծական, և քննարկման, և հեռանկարների հստակեցման պայմաններում։ Վստահ եմ, որ այսպիսի աշխատանքը, եթե նույնիսկ փոքր խմբերում արվել, ապա այսպիսի լայնածավալ երբևէ չի եղել, և գուցե սրանով կարող ենք նույնիսկ ինչ-որ չափով պատասխանել, իսկ ուրեն մտավորականները երբեմն հռետորական հարցին, որ հաճախ մեր մամուլում հնչում է։ Իհարկե մտավորականները որպես դաս այստեղ չեն ներկայացված, այլ ներկայացված են մտավորականներ, որոնք մտքի ուժով փորձում են ձևավորել այն հնարավորությունը, որով պիտի քաղաքական ճանապարհով մեր երկիրը, մեր Հայաստանը մերը լինի, այսինքն լինի հանրապետություն, լինի հանրային պետություն, ամբողջ հանրության պետությունը։ Կարծում եմ, որ լավ ջանքերի դեպքում սա միանգամայն հասանելի հեռանկար է։ Սիրելի ժողովուրդ, դու պետք է հույսդ միայն քեզ վրա դնես, դու պետք է վստահես միայն ինքդ քեզ, իսկ այդ դեպքում ոչ մի ուժ չի կարող հաղթել քեզ։ Մենք միասին անպարտելի ենք, և միայն համախմբվելը ուժ կհաղորդի մեզ, և միայն այդ դեպքում է, որ մենք կկարողանանք ազատագրել մեր երկիրը։ Նախախորհրդարանը դա սեփական կամքով, սեփական ուղին ընտրած մարդկանց մի խումբ է, որը գիտի, որ երկիրը մերն է, և երկրի համար արժե պայքարել միշտ և ամեն օր։ Եվ ես համոզված եմ, որ նախախորհրդարանը կստեղծի այն ուղին, որին իրապես որով կգա իսկական խորհրդարանը, և այդ իսկական խորհրդարանը մեր ապագա Հայաստանի, արժանապատիվ Հայաստանի ուղակի գրավականն է։ Ես համոզված եմ, որ շատ շատերը վկա կլինեն նրան, թե ինչպես ենք մենք այս ոչ բարվոք վիճակում գտնվող երկրում կդարձնենք մեր չքնաղ երկիրը, կդարձնենք ուժեղ պետություն, չքնաղ պետություն։ Նախախորհրդարանը կոչ է անում կազմակերպվել, ստեղծել համազգային դիմադրության շարժում, արհամարել գործող պետական մարմիններին, պայքարել դրանց ապազգային և ապօրինի քայլերի դեմ, ձևավորել ապագա Հայաստանի հիմնադիր խորհրդարանը, ճանաչել ու լիազորել միայն նրան և անհաղթահարելի ուժ դառնալով հեռացնել հանցավոր վարչախմբին ու ստեղծել հայկական պետություն։ Նախախորհրդարանը կուսակցություն չէ, այլ ազգային քաղաքական նախաձեռնություն։ Մեզ անհրաժեշտ են փոփոխություններ, համարձակ, իրատես և արմատական։ Կեղծ են այն բոլոր հայտարարությունները, որ մեր երկրում չկան համարձակ, ազնիվ և ընդվզող անհատներ։ Իրականում կան այդ անհատները։ Նախախորհրդարանի կազմում հավաքվել են մարդիկ, ովքեր ունեն անցած ճանապարհ, ովքեր համարձակ են և կրում են շատ բարձր և առաքինի արժե համակարգ։ Այդ է պատճառը, որ ես նույնպես գտնվում եմ նախախորհրդարանում և փորձում եմ իմ լուման բերել նախախորհրդարանի աշխատանքներին։